սակամ տաճարի կամարների ներքով, թե կուզ այսպես բաց երկնքի տակ, որ այստեղ միշտ աղոտ չի իջում, նորից մենք աղոտենք, խնգարկենք, որ այս տաճարում հայ քրիստոնյա աղոտ քնչի, տիրոջ կամքով յոր էլ գուցե վերակառուցված տաճարում արդեն մենք աղոտ անենք, պատարակ անենք, բայց մի կարևոր գաղափար, ես ամեն անգամ, որ այստեղ գտնվում ենք, անդրադառնում ենք այն մտքին, որ տաճարները այո կարողա վերակառուցված լինեն, բայց մեր հոգու տաճարը քանդված լինի, եւ ճիշտ հակառակ, կիսաքանդ տաճարի պատերի ներքո մենք կարող ենք հավաքական հոգևոր միասնությամբ տաճար կազմենք եւ մեր հոգու տաճարը կառուցված լինի մեր աղոթքով, մեր հավատքով, առաստված մեր խոնարհումով, մեր քրիստոնեական միասնությամբ։ Այսօր նորից հավաքվել ենք եւ կարծես թե տաճարի մեր պատերը, քարերը ուրախանում են եւ մեր նախնիների հոգիներն էլ ուրախանում են, որ իրենց կառուցած այս զորագույն տաճարում պետք է աղոթք հնչի եւ քիչ հետո աղոթքից հետո էլ դուրս գանք այս Խաչի մոտ, ի նշան այն բանի, որ տաճարը գտնվում է հայկականության տարածքում, Հայաստան աշխարհում, որտեղ որ հայ քրիստոնյաներն են աղոթում։ Միասին Տեր ունանալ աղոթքը, աղոթենք, հետո Տեր ողորմյա մեր սկանչելի պատարակից հատվածը կերկենք, աղոթքով կգնանք դրոշը բարձրացնել։ Նաև պետք է անպայմանորեն փոխանցեմ Շիրակի թեմի մեր բարեխնամ առաջնորդի Միքայել արքեպիսկոպոս Աջափարյանի օրհնությունը, ողջույնը բոլորիս էս առողջության, որ սրբազանոր օրհնությամբ մենք եկանք միասին աղոթելու։ Օրհնյա Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ էր կինս ձեզ, Սուր գերեցիան ուրքով, Եկ ես սրած գայությունքով, Երեցին կանքով, Որպես Տեր կինս կերելի, Ըսաց մեր հանապազոր, Տուր մեզ այսօր, Եվ հող մեզ բարիս մեր, Որպես կերելի, Եվ մի տանիս մեզ ինքոսություն, այլ հրկյան մեզ չնոյարե, զիկոր արկայություն և զորություն և հատ հանիկյան սաղտերից ամեն։ Եվ եվ սաղտերից առաջեստու գնդալկեցույուն եվ Օրհնություն և հարկոր և որդվոյ ոգվի սրպոր, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։
Հաչիվըտ քովիխաղության, բրգյա և ազատ երևելի և աներևույ թշնահույն, արժանավոր յակողության պարավորել, սկեզ ընդհոր և ընդհոր ույտ ծրխով, այժմ եմ միչտի հավիտյանս հավիտելից, ամեն։ Աստվածորդնի պահապանինի բոլորիս և աստվածորդնի այս բարի ազգանվեր, հայրենանվեր իրագործումը, որ պետք է կատարվի, որ սամանից այս կողմ, այո, երագույները ծածանվեն ի նշան մեր հայրենիքի ամրության, միասնության ու անսասանության։ Եվ մի փոքր դրվակ էլ հավելեմ, ավետարանում մի հատված կա, որ Քրիստոս աշակերտներին նավակով գնում է ծովագից այն կողմ մի դիվահարի բժշկելու և հոտորիկ ու քամի է բարձրանում, չարը կանգարում է տիրոջը, որ գնա և բարի գործ կատարի, այսօր էլ այս քամին թեև մի փոքր այսպես ուծը խոչընդոտ է, բայց հոգևոր ապումով էլ, որ նայն երբ որ բարի գործ է կատարվում, կարծես թե չարի հարցագումներ են ավելանում, բայց նավագի փոթորիկի ժամանակ Քրիստոս արթնացավ ու աշակերտներին ասեց, մի վախեցեք, ուր է ձեր հավատքը ոչ միայն տեսանելի քամի նկատի ունենալով, այլ հոգևոր բոլոր երևացող ու աներևույթ քամիները մեր դեպքում են բարի գործ է կատարվում և միշտ են չարը արտուն է քնաճը, բայց մենք քրիստոնյաներս համախմբված միահամուսի